Փողերս տուր այն։ Ես ես պարտքերս տալու եմ։ Հələ մի վայրկյան։ Ինչ ես էս մարդուն խեղդում, այ կառալոկ։ Դու ո՞վ ես։ Ես ով եմ։ Հələ տես ծանոթ կուլակ չի։ Ըկեչ ջան, կներես, չճանաչեցի։ Շավոն քո ի՞նչն ա։ Ախպերս ա։ Ըկեչ ջան, կներես, չգիտեի։ Շավոնից փող էր պարտք, բայց որ ախպերդ ա, ջրեն գնա։ Դե դու եք գցվի այդ ջուրը ու սկաց գնաս տուց։ Դաբայ։ Ջանե, պարտքերս 100,000 դրամով քչացավ։ Կարամ նորից 100,000 պարտք վերցնեմ։ Հակե ջան, պարտքս նենց ջրեցիր, հեսա ջրի մարդը գալու ա փող ուզի։ Ոչինչ, օրից մի օրը ես քո լավության տակից դուրս կգամ։ Օրերից մի օրը էսօր ա։ Էսօր հարց չկա, ինչ ա պետք անել։ Անցի ներս կասեմ։ Մի հատ էլ էլի։ 3540 դրամ։ Ճիշտ ա։ Ստե ուղիղ 3540 դրամ ա։ Շեֆ, բայց ո՞նց ես կարում ձենով էս կոպեկները հաշվես։ Էդ քո համար ա ձեն։ Իմ համար ամեն մի կոպեկ մի հատ նոտա ա։ Ի՞նչ ա։ Նայ։ 5, 10, 20, 50, 100, 200, 500, 500, 200, 100, 50, 20, 10, 5։ Ոյ, շեֆ։ Հետո որ սենց կողպեկներ էլ լցնում ես, իմ համար դառնում ա սիմֆոնիա։ Բան այն։ 20, 20, 20, 20, 20, 20, 20, 20, 50, 100, 200։ Բրավո, բրավո։ Լսի, ես չգիտեի, որ դու այսենց սլուխ ունես։ Էդ ի՞նչ ա, Տինուլ։ Ես կարամ ասենք աչքերս փակ, փող տաս ձեռս, ասեմ ինչ փող ա։ Ուզում ես, բալա, սեյֆից փող տուր ասեմ։ Տուր, բանա։ Տուր, տուր։ Էսի Սայրանի կճիռներից զգացվում ա, որ 20 հազարանոց ա։ Հաջորդը։ Ախ, ծակեց։ Էսի հաստատ մեր Հովհաննես Թումանյանի բեղերը ծակեց։ Ճիշտ ա։ Բա էս մեկը։ Օ, դե, էսի ես զգում եմ Չարենցի մեծ քիթը։ Էսի լա ճիշտ։ Տեսար, աղջիկ։ Էսի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սամսոնը այստեղ է։ Սամսոնը։ Հեսա կանչեմ։ Սամսոն! Սամսոն! Շեֆ, Սամսոնը դու ես։ Հա, ճիշտ է, Սամսոնը ես եմ։ Կարող ենք առանձին խոսել։ Ոչ։ Հա, ոչ չենք կարա։ Բանա, Ձինուր, մի հատ արագացրա գնամ այստեղից։ Գնա ջուր բեր։ Համեցեք, եկեք նստեցեք։ Լսում եմ ձեզ։ Իմ ամուսինը հեռացել է, թողնելով մենակ ինձ և իմ փիսիկին։ Փիսիկին։ Ահա։ Շատ լավ փիսիկ ա։ Բա ինչով կարամ ես օգնեմ ձեզ ու ձեր փիսիկին։ Իմ ամուսինը որոշ ժամանակ առաջ գրով է թողել այստեղ իմ վզնոցը, որը ինձ նվիրել էր իմ տատիկը, և ինչպես արդեն ասացի, նա լքել է մեզ։ Ձեզ ու ձեր փիսիկին։ Այո, և նա դժվար հիմա վճարի վզնոցի համար։ Վայ։ Եվ ես նույնպես չեմ կարող հիմա վճարել, քանի որ ես այդքան գումար չունեմ։ Հա, բայց այտենց փիսիկ ունեցողը սենց տխուր կլինի։ Հեսա այդ հարցը կլուծենք։ Էսա։ Ահա, շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ։ Շեֆ, ի՞նչ եղավ։ Էդ աղջիկը եկավ, իրա վզնոցը վերցրեց ու գնաց։ Բա փողը տվեց։ Ասում եմ, փողը տվեց։ Չտվեց։ Ոայ, քորա։ Եկավ իրա փիսիկով ինձ հիպնոզ արեց, գնաց։ Էդ էլ ստեղ չի գա։ Բայց ես նրան քաղաք տենամ, քթերից բերելու եմ։